Պնդում են հենց այդ բոլոր գործողությունների անդամները, որ իրանք մոտ, իրանց մոտ իրա քաղաքական շարժում չեն համարում։ Իսկ այն առումով, որով ինչին է վերաբերվում սոցիալական քաղաքականության, տնտեսական քաղաքականության, այսինքն այդ խոսքերով, որ մենք ասում ենք, միայն այս է, որ ասում են քաղաքականություն է։ Իրականում հստակեցնենք, հայերենում, երբ որ քաղաքական կուսակցությունները ինչով են տարբերվում հասարակականից, հենց դրանով, որ քաղաքական կուսակցության նպատակը, միջով այս կանոնադրական նպատակը գարելու, դա իշխանության գալն է, իշխանության վրա ազդելն է, իշխանությունը փոխելն է, այս շարժումը չունի այդպիսի նպատակ։ Եվ իրենք շատ ազնիվ են, երբ որ ասում են, որ մենք չունենք, սա քաղաքական չէ, այլ սոցիալական է։ Ինչքանով են արմատները քաղաքական եւ այլն, այս շարժումը արդնվազը նախաձեռնողները եւ միջև անգամ մեծ մասը շարունակողների, իրենք իրենց վրա չեն վերցնում այդպիսի բան, ինչպիսին է պահանջը իշխանապողության առանձին մարդկանց փոփոխության դեպքում, որ ինձ հարցնես, ես կասեմ, որ տվյալ դեպքում կառավարության քաղաքականությունը ապաշնոր է։ Հիմա այն, որ դա բխում է ամեն ինչից, չի նշանակում, որ այդ երիտասարդների պահանջի մեջ կա պահանջ հրաժարականի որևէ մեկի, լինի վարչապետի, լինի նախագահի, լինի նախարարի էներգետիկայի, չկա այդպիսի պահանջ իրենց այդ բոլոր պաստառներում եւ հնչեցված այս պես ասած խոսակցության մեջ անգամ։ Այս սա է տարբերությունը, ու դրա համար ես կարծում եմ, որ կարելի է արդեն, երբ որ փորձագետներն են խոսում, նրանք ճշմարտորեն են ասում են, չի լինում որևէ այդպիսի շարժում, որ խորքում, արմատում չունենա քաղաքական խնդիր։ Դա վերլուծաբանելի ճիշտ գնահատականն է եւ այդ վերլուծությունը տեղ ունի։ Առավել եւս ես կասեի, որ քաղաքագիտական, ուզում եմ քաղաքագիտական, ուզում եմ քաղաքական տեսակետից անշուշտ կրկնում եմ, այս ամենը նշանակում է մի քանի կետով, ես ասեմ, ինչ է նշանակում։ Նախ եւ առաջ ոստիկանությունը չէ, որ պետք է լուծի սոցիալական խնդիր լինի, տնտեսական լինի եւ այլն։ Այն, որ իշխանությունները ցանկացած այդպիսի դեպքերում վերում են եւ կանգնեցնում են ցուցարարի դիմաց ոստիկանությանը, խոսում է այդ կառավարության կոնկրետ, ուզում է նախարարություն, ուզում է ամբողջ կառավարությունը, ուզում է ամբողջ իշխանությունը, նրա անօգնական լինելու մասին։ Այս խնդիրը չպետք է լուծվի ոստիկանների միջոցով։ Եվ այն, որ առաջի այն դեպքը, ասենք, ցրելով եւ դա կոպիտ, ես մի անգամ արդեն ասել եմ, Նոյան Տապանի վրա կա իմ հարցազրույցը երկու մասնակիցների հետ, ես այդտեղ ասել եմ, դա ռուդիմենտ է, դա մնացորդ է այն ժամանակներից, թեկուզ 2008 թվականից, որից պետք է հրաժարվեն, եւ կարծես թե դա հասկացվել է։ Արնվազը իշխանության կողմից հասկացվել է, որ որևէ մեկը չպտի հրահանգ տա այն խնդիրը, որը դրված է, լուծել ուժով, ուժային մեթոդները այստեղ ամենևին ոչ միայն կիրառելի չեն, նրանք արդյունավետ չեն։ Արդյոք նրանից, որ ցրեցին կամ հետագայում ազատեցին, լուծվեց այն խնդիրը, որը դրված է։ Ոչ, սա է, որ մենք ունենք այսօր, այսինքն ապաշնոր, անօգնական կառավարում, որտեղ որ ծագում են այդ խնդիրները։ Եվ որպես եզրափակիչ այս մասի, մի տեսեք ինչ է կատարվում, ուրեմն Ֆիրդուս կոչված թաղամասը, մյուս բնակիչները, դա եթե չեմ սխալվում, Տերյան 23-25 եւ Լալայանցի համապատասխան, այսինքն բոլորը գարիս է, ինչ են առաջարկել, որ դուրս են եկել կառավարությունից, ինչ են առաջարկել այդ բնակիչներին, ասում է, դուք ձևակերպեք ձեր պահանջը, ասեք դեր ինչպես եք տեսնում, շատ կներեք, բայց ինչի համար են կառավարություն ընտրում, որ դա այդ խնդիրը, դա է 10 տարվա խնդիր է, այսօր բնակիչը դուրս է եկել եւ բողոքում է, իրեն դաս են տալիս, թե նա ինչպես պետք է լինի կազմակերպված, ավելի կազմակերպված պետք է միշտ լինի կառավարությունը եւ ոչ միայն ուժ կիրառելու ժամանակ։
այլ նա պետք է լինի կազմակերպված 10 տարվա ընթացքում քննարկել այդ հարցը, լինի դա այն իրավունքները ոտնահարող կազմակերպության հետ, լինի բնակչության հետ։ Նույնը Ֆիրդուսն է, որ մի տարի չի, նաև մի տարի չի, այսինքն մենք ուն տեսնում ենք, որ իրոք չի կարող, չի կայանում Հայաստանում կառավարումը այնպիսի դեպքում, այն դեպքում, երբ որ մենք ունենք խնդիրներ, լինի դա արտաքին, լինի դա ներքին, ընդհանուր առմամբ տնտեսական զարգացման եւ այլն։ Սա է, ես կարծում եմ, այստեղ սա է վիճակ։ Հա, խնդրեմ։ Դիտի մալավացա Սպուտնիկ Արմենիա ռադիոկան, այ որ տարբեր սոցիալական ժողովությունների պայմաններում մարդիկ դիմում են փողոց փակելու եւ այլ նմանատիպ կորցնացնելու, այս կառավարության շենքի մոլու նախագահը։ Սա ինչի մասն է խոսում։ Արդյոք խոսում են մասին, որ մեր տվյալական համակարգը կամ մնացած այլ համապատասխան կառույցները չեն աշխատում, մարդիկ միանգամից դիմում են նման գործողություններ։ Դա գիտեք, պետք է ասեմ, որ դա այբուբեն է քաղաքագիտական։ Եթե լուծումը չի գտնվում համապատասխան, ինչպես ասում են, ու շենքային պայմաններում ներսում, այդ բողոքը դուրս է գալիս շենքերից դուրս։ Դուրս է գալիս փողոց։ Դա նշանակում է, որ այդ բոլոր ձեր ասածը, բոլոր այդ օղակները, լինի օրենսդրական, լինի գործադիր, լինի տվյալ դեպքում դատական, նրանք չեն իրենց տեղում չեն։ Դա երկու բանի մասին կարող ենք խոսել, կամ բոլորովին բոլորը ոչ մի բանի այսպես ունակ չեն, կամ էլ այս բոլորը կառավարվում է մի կենտրոնից, այսինքն ավտորիտար այդ մեթոդները այսօր ուղղակի հակասության մեջ են մտել հասարակական զարգացման հետ։ Այսօր հասարակությունը այլ որակ ունի, ուսիալ եւ ես կասեի զուսպ աշխարհի համար օրինակ ծառայած քաղաքակրթական մի այլ մակարդակով հանդես եկած մեր երիտասարդները չունեն իրենց համապատասխան գործընկեր կամ այդ երկխոսության կողմ։ Այսինքն այստեղից գալիս է, շատ քաղաքակրթական կրկնում եմ, բարձր ամենաբարձր մակարդակով ողոքը, իսկ իշխանության կողմից հնաոճ, հնացած, որևէ մի արդյունավետություն չունեցող մեթոդներով արձագանքը։ Նշանակում է, սա է այսօր մեր կառավարման համակարգը անախրոնիզմի մեջ է։ Անախրոնիզմի մեջ է, նա ուղղակի հակասության մեջ է մտնում, կրկնում եմ, ոչ թե համաշխարհային այս մակարդակը, սեփական, այ հասարակության հասարակական զարգացումը վերջի տարիներին ես ունեցել եմ այդ այսպես երջանկությունը եւ նկատել եւ համերաշխությունս հայտնել, լինի դա գրպանից դուրս այդ մարշուտկաները, այդ երթողայինները, լինի դա դեր շարունակվող պայքարը, այդ կենսաթոշակների պայքարը, լինի այս մի պայքարը, ցույց է տալիս, որ հասարակությունը արդյունավետ է օգտագործել այս 25 տարին, զարգացել է, ինքը ընդգրկել է եւ որթեգրել է այնպիսի մեթոդներ, որոնց վրա զարմանում է աշխարհը, կրկնում է։ Իսկ իշխանությունը ցավոք սրտի չի փոխում իր ոճը, այս ոճով հնարավոր չի կառավարել այս որակի հասարակությունը, լինի 88 թվականի հասարակությունը եղել է բավականին բարձր ուսյալ խաղ եւ առաջի իսկ իշխանությունները չհամապատասխանեցին իրենց գաղափարախոսությամբ եւ գործելակերպով այդ վեհ ժողովրդական գաղափարին, հիմա էլ նույնն է։ Այսինքն հիմա էլ նույնն է։ Խնդիրը դա է, ոչ թե Միքայել, այլ մի մակարդակ բարձր է հասարակության զարգացումը եւ դրսեւորումները, քան իշխանության։ Սա է, որ մենք գաղտնիքները այստեղ չփնտրենք ու Տիկին Ալավերդյան, հիմա փաստորեն ոչ թալանի շարժման ակտիվիստներից մեկը, ովինիշ ղեկավարներից մեկը փաստացի Վաղինա Քշուշանյանը հայտարարում է պատգամավորներին, հասկանալի են դիմադիր պատգամավորներին, մանդատները վայր դնել։
դուք ինչպես եք կարծում, սա ինչ արդյունք կտա եւ եթե այդպես լինի, ուր կգնա շարժումը։ Տեսեք, տարիներ շարունակ մեր ընդդիմադիր ուժերը ազգային ժողովում այնքան ցածր տոկոս են կազմում, որ անգամ բոլորը վայր դնեն իրենց մանդատները, չի նշանակելու, որ անօգնական է կամ ոչ աշխատանքային վիճակում լինելու ազգային ժողովը։ Մեկ, երկրորդը, լինի դա բոյկոտը, լինի դա այդպես վայր դնելը, ես հիշում եմ ժառանգության խմբակցության, որ ընտրվել է, ընդդիմադիր ուժերն էին պահանջում վայր դնեն այդ մանդատները։ Կներեք, դա մեթոդ չէ, էլի, չաշխատելը մեթոդ չի։ Այդ պետք է կոտորես, պետք է մուսկուլ քցես շարժման մեջ, դու պետք է պայքարես, որ հասարակությունը նոր որակներ ստանա, ու ես գտնում եմ, որ այն ինչ որ մենք այսօր տեսնում ենք, դա շարունակական պայքարի խնդիր է, բայց ես ուրիշ բան կցանկանայի ավելացնել, արդեն այս պահանջը խոսում է նրա մասին, որ հասարակությունը պահանջատերը իր կողմից կապ չունի իրականում, ընտրվել են, չեն ընտրվել, բայց բոլոր դեպքերում ընդդիմադիր գոնե ուժերի հանդեպ կա ավելի մեծ վստահություն, որ իրենք ընտրվել են, եւ հասարակությունը ուզում է ազդել իր իսկ կողմից ընտրված քաղաք պատգամավորներին, բայց այդ դեպքում ես պետք է ասեմ իմ դիտարկումը, չեմ կարծում, որ մերժումը երիտասարդների կողմից լինի կուսակցությունների, լինի այլ խմբերի մասնակցությանը արդյունավետ է։ Տեսեք, մենք բազմորեն կարծես թե գնում է հիմա այլ տարանջատում հասարակական խմբերի շարժումը եւ ընդդիմադիր թեկուս կուսակցությունների, կապ չունի ընդդիմադիր կուսակցությունների ինչքանով են եղել հաջողակ իրենց պայքարի մեջ, կապ չունի միջև անգամ եթե որոշ լիդերներ մինչև վերջ չեն եղել հետևողական, կապ ունի մի բան, հասարակության մեջ պետք է հստակեցվի, հնարավոր չի մեկ հատվածով հաղթահարել այսպես մեծ կուտակված այս խոչընդոտները։ Մեր հետ։ Այս պայքարի ընթացքում ցույց տվեց, որ կարելի է։ Նայեք, ոնց է, կրկնում եմ, ես ասում եմ իմ դիտարկումը, ես ոչ թե քննադատում եմ երիտասարդներին եւ կուսակցության։ Կուսակցությունները փորձեցին, առնվազն դիմությունը գնաց, ես չեմ խոսում կառավարության անդամի եւ այլն, բայց այդտեղից հնչեցվեց մի քանի անգամ, որ քանի որ կուսակցությունը, որ եթե մասնակցի, դառնում է քաղաքական, ես հասկանում եմ երիտասարդներին, բայց կրկնում եմ, եթե մենք ուզում ենք հասնել որևէ շոշափելի նվաճումների այս պայքարի մեջ, եթե մենք էլ հիմա գնանք տարանջատման հասարակական խմբերի եւ քաղաքական, մենք էլի ավելի երկար ճանապարհ կանցնենք, քան կարող ենք հասնել ինչ որ նպատակին։ Դավիթ Սանասարյանը ազատության հրապարակում արդեն որոշ տոներ հացատուլ է հայտարարել, այնտեղ հացատուլ է անցկացնում եւ հայտարարում է, որ մինչեւ ժողովուրդը չկա, չհավանի իր կողքերը եւ պահանջի միանա, չի դադարեցնելու հացատուլը։ Որքանով է արդյունավետ պայքարի նման միջոցը եւ արդյոք կարելի է նման կերպով ստացել շանտաժը անում ժողովրդին, ասելով որ եկեք, միացեք իմ պայքարը։ Ես պատիվ ունեմ լինելու այն պատգամավորը, որի օգնականն է եղել Դավիթ Սանասարյանը, թույլ տվեք այդպես արտահայտվեմ, այո, տարիներ շարունակ։ Ես պետք կարծում եմ, որ Դավիթ Սանասարյանը այս երումից է, որը որ ոչ թե հասարակական պայքարի է գնում, այլ հենց քաղաքական, այսինքն քաղաքական գործչի ինքը ունի, ասենք թե, դրսևորումներ։ Հիմա հացադուլների մասին, եւ երբ որ Ռաֆի Օվանեսյանը, ես դեմ եմ քաղաքական հացադուլների եւ դեմ եմ անգամ բերդերում հացադուլների, նրանք ովքեր ինձ հիշում են, ես երևի քանի բազմիցս մարդ եմ հանել հացադուլից, համոզելով, որ ոչ միայն Հայաստանում դա չաշխատող գործիք է, հակառակը շատ, ես կասեի, անլուրջ վերաբերմունք կա, լինի դա քաղաքական ուժերի մեջ, լինի դա ժողովրդի մեջ, հացադուլի որպես բողոքի նշան։ Երկրորդը, ես անպայման կարծում եմ, հենց այստեղից կգնամ Դավիթի հետ կհանդիպեմ, թե կուզ հեռախոսակապ, հեռախոսով կապը կարծես թե պահում է, պետք է ասեմ, որ ես դեմ եմ այդպիսի հացադուլներին, եւ երկրորդ մասը, դեմ եմ ընդհանուր առմամբ ժողովրդի դեմ որևէ բան անելու,
Ին ինչ անել ժողովուրդը։ Ես կարծում եմ ժողովրդին պետք է միայն ոգևորել, միայն կողքին կանգնել, բայց այդ միջոցները չեմ կարծում այն, որ Դավիթի կողմից սպասվող արդյունավետությունը պետք է ունենա։ Հակառակը կարող է լինի այդպես մի տարանջատում ժողովուրդ և երիտասարդ քաղաքական գործիչներ։ Ես կրկնում եմ, մենք միասնության հենց գաղափարի շուրջ և գործողության շուրջ միասնության։ Այդ ինչի հենց հիմա, այսինքն ինչ որ պատրաստի շարժում էր և դա ինքը վերցրել է։ Ոչ, ես Դավիթին դա չեմ վերագրի։ Դավիթը ակտիվ է և ցանկացած շարժումների ժամանակ ինքը եղել է այդտեղ։ Ինչպես որ մեկ դուք գիտեք, ինքը ուշ է միացել, որովհետև չի եղել երկրում, ես կարծում եմ այդ հանգամանքները բերում են շատ անգամ ոչ համաչափ քայլերի, զուտ դա է, այդ առաջինը, երկրորդը դուք ուղղակի ուրիշ հարց կա արմատում, ընդհանուրապես մենք տեսանք, որ եւ այդ երիտասարդները միակարծիք չեն, զուտ կարծիքը մեկն է այդ որոշման մասին, եւ այս առումով պետք է ասեմ, դա շարունակությունն է այդ բազմակարծության, որը այսօր չի բերում այն արդյունքին, որը ակնկալվում է լինի հասարակական այդ խմբերի կողմից, լինի Դավիթ Սանասարյանի, որը ի դեպ ասել է, ես ոչ թե որպես ժառանգության կուսակցության անդամ եմ, այդտեղ որ ինքը երիտասարդ է, պատկանում է այդ սերնդին, իրոք ուսյալը, իրոք գրին աստիճանի նվիրյալ է պետության, իրավական պետության կայացմանը, ես ուրախ եմ, որ կրկնում եմ, պատիվ եմ ունեցել ունենալ այդպիսի օգնականներ, նույնը Իոնիսյանը, Դանիելը, այսինքն ես կարծում եմ, որ պես ուժեղացել եմ իրենցով, հյուսով եմ իրենք էլ ինձով։ Հարց, ուրիշ հարց, ով դուք ունեք, չէ։ Տիկին Ալավերդյան, շատերը գտնում են, որ պայքարը պետք չէ շարունակել, պետք է սպասել մինչև աուդիտների աուդիտը իրականանա, ոմանք էլ գտնում են, որ պայքարը պետք է շարունակվի, ըստ ձեզ։ Պայքարը պետք է շարունակվի ցանկացած պարագայում, դա վերցնենք, այլ բան է, թե ինչ ձևերով կլինի և որտեղ է, որ գիտեք, ժողովրդին հավաքելը չի լինում քո կամ իմ ցանկությամբ, դա իրոք պետի հասունանա, պետք է զգայուն լինեն այդ խմբերը, որ այդ հասունացել է այդ բողոքը, որ գան զանգվածային ցույցերի մասնակցել։ Իսկ ինչ վերաբերում է աուդիտին, կներեք, ես շատ թերահավատ եմ այդպիսի մեթոդին, ինչպես որ կասկածում է հասարակությունը, հանցավոր այդտեղ տեղի ունեցած խախտումների մասին։ Խոսքը չի գնում, աուդիտը որպես կանոն, նախի վարաշ աուդիտը եղել է, հիմա երկրորդ աուդիտը, և դու ես ասեմ, իվոր ձեզքով ասեմ, որ պետք աուդիտ լինի, մենք չունենք և որևէ որոշում, ինչ է, աուդիտը դա դերով համերգ է, ինչ է, ես չեմ տեսել դեռ որևէ որոշում։ Ընդամենը խոստում է։ Դա գիտեք, դա ճար է, և ես միշտ ասել եմ, որ Սերժ Սարգսյանի խոսքը ճանի մեջ, բավականին լավ է լինում, լինի Արցախի հարցով, Աստանա, Կազան, այլն։ Այսինքն դուք կասկածում եք, որ հնարավոր է անգամ անցկացվի աղջիկ։ Ես չեմ տեսնում, որ ես չեմ տեսնում հիմքերը իրավական, վերջապես Վիվինը լավն է, լավը չի, կա կառավարման համակարգ, կա պայմանագիր, ես այստեղ ուրիշ բան եմ ուզում ասել, ինձ անընդհատ թվում է մանավանդես վերջի հանձնաժողովի նիստից հետո, որ Բիբինը ինչ-որ բան ունի ասելու, որ չի ասում, որ դրա մասին գիտեն և իշխանությունների և Բիբինը, իսկ մեզ չի ասում, պատահական չի, որ ինքը խուսափում է ձեր պայծառ հայացքներից, սա խնդիր է ինձ համար, ես դա կրկնում եմ, եթե մինչև այդ իրա այդ հանձնաժողովի նիստը երեկ չի առաջով, մինչև այդ խիզախությունը Ռոբերտ Նազարյանի կողմից, պես շատերի համար անսպասելի, որ ինքը բան է անգվա։ Ես դրա մեջ ինչ-որ մի ուրիշ բան եմ տասում։ Ինչ է այդպես խիզախեց Նազարյանը։ Ես կարծում եմ, կա և երկրորդ փուլը հիմա, ինչպես որ ցույց տան, որ կա իրական պայքար տվյալ դեպքում։ Ես համոզված եմ, որ կա այդ էլեմենտը բավական մեծ, ասինքն ինչ չի համոզում, ես ի դեպ միշտ կասկածամտությունից շատ հեռու մարդ եմ, շատ, ես հա ուզում եմ դրականը տեսնեմ, իմ բոլոր պարտություններն ու հաջողությունները դրա մեջ են, ես ավելի շատն եմ լավը տեսնում,
քան կարող է կա։ Բայց այս դեպքում նո հստակ երևում է, որ նախ եւ առաջ այդ իրար այդպես բարոտը կա դարպասներին գնդակ խփելը։ Այս մեկը ասում է, այսքան կազմակերպություններ չեն տվել ինձ բավականի մեծ գումարներ, այստեղից ասում են մենք քեզ նայ հա 168 դոլար 1000 դոլար մենք կտուգանենք, ու դա կոպեկներ են ի վերջո այն բանի մեջ, վեճի մեջ, որի մասին խոսում ենք։ Այսինքն այստեղ կա մի բան, որը ինձ համար էլի եմ ասում, մեկ է գալու է կառավարման համակարգի։ Բիբինը գախնի է գործել, այդ գումարը 300 միլիոն է, թե ինչքան է, ինչի մի օրվա միջ է կուտակվել, պետք է հստակեցնենք, այդ լինի աուդիտը, լինի մոնիտորինգ, լինի ինչպեսին է պայմանագիրը, որը որ կնքել է, որը ունի եւ պետք է ունենա մեր իշխանությունը, որևէ իր պատկան մարմինը այս էլեկտրական ցանցերի հետ։ Պետք է հստակեցնենք, որ բարձի թողի վիճակում է եղել, մեկ էլ ես տեսնում, դա գալիս ու ասում են, գիտեք, այսքան միլիոն, ոնց որ դա պայթյուն է, ինչ է դա, հրաբուխ է, դուրս է եկել մի օրում է դա։ Իշխանությունից էլ է գալիս։ Խնդիր չունեմ ես ունեմ մի իշխանություն, իշխանություն ինչպես այդպիսինը, այսինքն կա մի բան, կան ստվերային պայմանավորվածություններ, կա ստվերային, ես կարծում եմ, կա ստվերային ինչ-որ հանդուրժողականություն, ոչ համաչափ եւ ոչ տեղին, որը հետագայում բերում է դրան։ Հետո ստացվում է, որ տեսեք, հա ժողովուրդը չի հավատում, դե իհարկե չի հավատա, այդպեսի խոշոր գումարների կուտակումը որպես պարտք, դա պետք է 50 միլիոնից գոնե սկսեին մեզ զգուշացնել, ասեին 50 միլիոն դա պարտք, հասկանանք թե ինչ է, դրա համար ես կարծում եմ, որ Բիբինի այդ կեցվածքը ինձ ավելին ասեց, քան ավելին ասեց իր լրությունը ձեզ հետ լրագրողների, քան եթե ինքը բան ասի։ Ո՞վ է սպասում Բիբինը։ Գիտեք, Բիբինը տվյալ դեպքում շատ թող ինձ ների, շատ փոքր ֆիգուր է այս ամենի մեջ։ Կրկնում եմ, չի կարելի համեմատել մասնավոր, թեկուզ ամենախոշոր կազմակերպության սեփականատիրոջը կամ գործադիր ինչ-որ իշխանության կառավարության հետ։ Ես իդե փոխվեմ պահից, ասեմ, որ վերջերս մի հոդված է տպագրվել, որտեղ որ գրած է Հայաստանը պետություն չէ, Իգր Մուրադյանն է գրել։ Ես վրթովված եմ, միչև, գիտեք, վրթովված եմ երևի բոլոր քաղաքացիների տեղ, Հայաստանը պետություն է, պետք չէ պես իրականացնել այդ իշխանություն եւ պետությունը, պետք չէ նույնացնել, եթե իշխանությունս դե անօգնական է եւ բավականին շատ, պետք չէ պետությանս խոսք ասել, Հայաստանը պետություն է, Հայաստանը պետություն է ավելին, քան մի 100 այլ պետություններ, այն որ մենք ոսկյա միլիարդի այդ երկրների մեջ չենք մտնում, դա բոլորովին նայել եմ, ընդհանրապես ձեզ եմ խնդրել, կարծում եմ միշտ, ձեր մի տվեք էլի երկրիս, պետությանս, ժողովրդի հավատիս, դուք խոսեք ամեն անգամ հասցեական, վերջապես մենք այսպես ենք պետություն դառնալու, մենք պայքարի մեջ ենք պետություն դառնում, այն աստիճանը մեր երազածը, որևէ մի երկրում չկա քաղաքացի, որը ասի, որ ապրում է իր երազած պետության մեջ, ամենազարգացած պետություններ, այնպես որ ես իրապես վրդովված եմ, եթե Իգր Մուրադյանը ընթերցի, ես ուրախ կլինեմ, որ եթե իմ նույն չափ ազնիվ իմ մղումս ընկալվի եւ Իգր Մուրադյանի կողմից, որը իր տեղը ունի մեր հասարակության մեջ, այնպես չէ, որ նա այդպես ինչ կուզի կասի եւ դա կանցնի, իրականում դա ազդեցություն ունի, տվյալ դեպքում դա բացասական ազդեցություն։ Հարցեր ուրիշ։ Ին Ալավերդյան, ոչ միայն էլեկտրաէներգիայի հանգամանը, մթարմ ձեր ողորքի ալիքի ֆոնի, եթե տեսնում եք, որ հասարակության պահանջատիրությունը մեկ քայլ առաջ է գնացել, այս փուլում կարող ենք ասել, որ իշխանությունները ամեն դեպքում դատապարտված են, որևէ բարեփոխման կամ ինչ-որ մի բան։ Մենք ունենք կառավարման ճգնաժամ, եկեք խոսենք այն խոսքերով, որը արդեն մշակված է այսպիսի վիճակների համար, դա հստակ այս վերջի 2 տարիների ընթացքում այս գործընթացը, որ մենք տեսնում ենք եւ որը շարունակվում է արդեն, ես ասում եմ 10 տարի է, չէ՞, որ սեփականության իրավունքի վեճը, կներեք ինձ վրա,
եկավ կանգ առավ ու ես գիտեմ դրա խորությունը եւ անգամ այն օրենքը որը ընդունվեց 2006 թվականին դա կներ եկել է դա թույլ տվեց որ մինչ այսօր շարունակվեն այդպիսի կոպիտ սեփականության իրավունքի կոպիտ ոտնահարումներ իդեպ երբ որ խոսում են իրավունքների մասին կարծես թե Հայաստանում դա սովոր են որ քաղաքական եւ քաղաքացիական իրավունքները հիմա առաջնային եւ այն ես հիշեցնեմ որ Եվրոպայում որից մենք ուզում ենք ինչ-որ լավ բաները սովորենք առնվազն, այնտեղ քաղաքացիական եւ քաղաքական իրավունքները կայացել են սեփականության իրավունքի սրբորեն պաշտպանության վրա։ Դա 1215 թվականից այդ Անգլիայի, որ վերջերս 800-ամյակը ասեցին նշում, դա միջև անգամ լինի դա կոնվենցիայի մեջ, լինի դա եվրոպական կոնվենցիայի մեջ, որը առաջին իսկ արձանագրությունը վերաբերվում է սեփականության, նա որպես հիմք է քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների։ Բոլոր դասակաները գրել են, որ միայն ազատ սեփականատերը կարող է լինել ազատ քաղաքացի, այսինքն արմատը այդտեղից է, մեզ մոտ սեփականության հանդեպ կներ եկել է անհանդուրժելի վերաբերմունք է եւ դա շարունակվում է։ Չկնաժամ է, այո, ես կրկնում եմ, դա ինչպես ես ասացի, իրոք քաղաքական գործիչ չեմ, քաղաքագիտական առումով կա երկու ելք, մեկը դա կառավարության մեջ, վերջապես այդտեղ կա եւ միջինսերունդ կառավարության օղակներում, կամ ուսյալները դրանց մեջ են, կամ նրանք պետք է գտնեն ձևը, օրինակի համար, ես համոզված եմ, որ կասեցնելը այդ որոշման, դա տեխնիկայի հարցեր եւ հստակ պահանջին արձականքելու տեսակ։ Ոչ թե ասել չեն կարող եւ հիմա էլ չգիտեն որտեղից են այդ գումարները տալու, ասում են բյուջետային չի, բայց եւ արտաբյուջետային չի, ասեց Դավիթ Հարությունյանը։ Ասեց դժվար թե արտաբյուջետ։ Կներեք, որ ոչ մի կոպեկ։ Ինչ նշանակում անվտանգության, ինչ նշանակում սոցիալականը չի անվտանգության։ Դա ես կրկնում եմ, լավագույն պես խոստումներից չէ, որը հնչեցվել է, կրկնում եմ նախագահի կողմից, որը պետք է ես կարծում եմ անել վարչապետը։ Ի վերջո սա կառավարման, ի վերջո սա խնդիրը հստակ դրված է կառավարության վրա։ Մենք ունենք նախարար համապատասխան, մենք ունենք կառավարության առաջին դեմք, եւ ես կարծում եմ այստեղ է որ պետք է ակտիվություն ու ցուցաբերել մեր վարչապետը, այլ ոչ թե իր, չգիտես ինչի, արագացած այս տարբեր երկրներ գնալու եւ այնտեղ ինչ-ինչ բաներ անելու։ Այսինքն ես համոզված եմ, որ այդ վիճակում շատերը չեն, միջև անգամ եթե այլ երկրում են, իրենք դուրս են գալիս, ասում են դադարեցնում ենք մեր այցելությունը, վերադառնում են այդ հարցը լուծելու համար։ Տվյալ դեպքում չկա անգամ չի երևում, որովհետեւ այն ինչ որ ասում են, դա ձև չի։ Ով է ասել, որ օգոստոսի 1-ը պետք է այդ ուժի մեջ մտնի։ Իսկ չի կարելի միջև հունվարի 1-ը հետաձգել, միջև տեսնենք ինչ է, կամ միջև աուդիտը վերջացնելը։ Ինչի՞ պետք է անհայտ տեղերից, այդ եթե այդ գումարը ունենք, դա տա ենք, դա ժամանակին այս բանին չհասցնենք, այդ մեզ համար է անսպասելի եղել այդ 300 միլիոնի հասնող դոլարը բարդքը, բայց կառավարություն, դե թող այդ ժամանակ ներդրում ներանեին, որ չգիտեմ, ներդրում խոսքը կներեք, որ ասում եմ տեսակետները ինձ կքննադատեն, բայց ինչ-որ միջոցներ ձեռնարկեին եւ այդտեղ անային անհրաժեշտը, ինչ է նշանակում անհայտ ուղղությամբ, իսկ թե հետո կերևա թե ինչ կլինի, ես այսօր էլ գիտեմ ինչ է երևում կառավարության աչքին, երևում է որ ճիշտ է, դա ինչ մի ձգձգելու բան է, դրա համար ես համոզված եմ, դա ուղղակի մակերևույթի վրա է որոշումը, այո, եթե ոչ չեղյալ համարել, ապա կասեցնելը, դա տեխնիկական խնդիր է, դա կարող է անել նույն բիբինը, դա կարող է անել նույն հանձնաժողովը, որևէ հանձնաժողովի անդամներից նախաձեռնությամբ, եւ դա վերջապես կարող է անել նախագահը, իրապես կարող է դա ինչ-որ կասեցնել կամ չեր անել։ Ես համոզված եմ, որ հասարակության հետ այս հարաբերությունները անմիջապես կբարձրացնեին վստահությունը դեպի մեր այս իշխանությունները, որոնք կան։ Ես դրա համար եմ ասում, ես ոչ այնքան քաղաքական իդոկելի պահանջով եմ հանդես գալիս։ Իմ խնդիրը որն է, միշտ ասել եմ, իմ ուզածն ինչ է, ունենամ կառավարություն, որից լավ աշխարհում չկա, ունենամ ազգային ժողով, որից լավը չկա, ցանկացած քաղաքացու համար պարծանք կլինի, որ նա պարծենա մի տեղ, որ ասի
դես կառավարություն ունեմ, աշխարհը չունեմ, ինչպես ես միշտ ասում եմ, երկիր ունեմ, աշխարհը չունեմ։ Մար վերջապես հասարակություն ունեմ հիմա, որ աշխարհը չունեմ։ Բերանը բաց է մնացել այն կներեք էլի այդ Տերյանը ոնց է ասել, մի խառնեք մեզ ձեզ ցեղերի հետ։ Մենք ցույց տվեցինք, որ մենք չենք պատկանում այդ ցեղերին։ Իրապես լավ իմաստով մեր ուրիշը հասարակությունը ապացուցեց, որ Հայաստանը, հայերը իրապես բարձր քաղաքակրթության մեջ եղել են, այն եւ շարունակում են առաջնային դիրքեր գրավել։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս մի քիչ դրա վրա պարծենանք, ուրախանանք, ոչինչ, գիտեք, իշխանությունները գնում գալիս են, ինչպես ասում են, իսկ ժողովուրդը մնում է, ինչպես սարերը, հա, ասում են աշխարհակաղակականության մեջ այդպեսի բան կա, ասում են իշխանությունները գնում գալիս են, մեռնում են միայն միջևական դիկտատորները, իսկ սարերը մնում են։ Մենք ենք մեր սարերը լավ իմաստ է դա, լավ բան է։ Հենց որ դուք անջատեք ամեն ինչ, ես մի լավ բան կասեմ։ Իրոքին ես պայմանավոր եմ գրիմը, ես ռապիզ երգերը չեմ հիշում, ոչ չեմ կարող ամեն, իսկ թվում դա երաժշտություն չէ։ Նա երթական անգամ վերջապես պես մի տեղ եմ հրավիր է, ու ռապիզա, երգում եք, բայց խոսքերը ուշադրություն դարձրեցի։ Ասում է, աշխարհը մերն է, աշխարհը մերն է, Հայաստանում ամեն մի հայ աշխարհի տերն է, գլոբալ ազգի մտածելակերպ է։ Բայց կներեք էլի, բայց դա երգ է, որը կրկնում եմ, իմ ոճը չի էլի, ես ուղղակի որ մի 10 անգամ հիմա ոնց են երգում, 10 անգամ նույնպես եք կրկնում։ Ես ոչ ասեցի, ես ճիշտ եմ հասկանում, այո, գլոբալ ազգի շունչ ունենք մեր։ Հիմա պետք չի, որ մեր իշխանությունը մեզ բերի մի վիճակի մեջ, որ մենք թույլ ենք, մենք աղքատ ենք, մեր երկիրը չունի ռեսուրսներ, երկիր ունեմ, ասում եմ, աշխարհը չունի, ամեն ինչ ունենք։ Ես աշխատել եմ սովետական ժամանակ, ՑՍՈ-ի է կոչվում այդ ժամանակ, վիճակագրական, հա, վիճակագրական այն ժամանակ կենտրոնական վիճակագրական վարչություն էր, դա կիսագաղտնի, ես այդ ժամանակ այդտեղ պաշտոն էի գրում։ Եվ ես գիտեմ, որ Մոսկվայում ոնց էին արտահայտում Հայաստանի մասին. Մալ զլատնիկ դա դորըք, որ փոքվեն, որ ասենք պստիկ է, բայց չստիկ։ Մենք ունենք ամեն ինչ, ինչ որ մեզ պետք է, ինչի մասին, պետք է, եթե գրպանը ծակ է, ինչքան մեծ ոսկի դնես մեջ, ինչքան շուտ անգնելու մեջ ես, հետևը ավելի երկար կմնա, այնպեսով պետք է ուղղակի կառավարել ունեցած ռեսուրսը, փառք տիրոջը, ինչքան մեզ պետք է տվել է, դեռ մի բան էլ ավել, այն որ դու չկա աղքատ երկիր, ես ժամանակին ասել եմ, կա աղքատիկ կառավարում, ամեն ինչ այդտեղ է, Բրազիլիայի նման հզոր երկրում 35% աղքատություն են, ինչի մասին է խոսքը դու, մենք ասում ենք չունենք ելք դեպի ծով, ես չգիտեմ ձեզ մատաղ չունենք ինչ-որ, այ ժողովրդ հարավային Ամերիկայի գրեթե 1/3-ն է, ով կյանոս ունի ոչ թե ծով, ինչ չկա, որտեղ աղքատիկի կառավարումը, եւ իրենք աշխատում են դրա վրա, պատահական չեն կնոջ ընտրել հիմա, քանի որ տարիներ շարունակ իրենք տեսան, որ կա պայմանավորվածություն, մաչոիզմի մի բան, որը թույլ չի տալիս կտրել դա, հիմա ընտրել են կնոջը, որ էլի փորձ է դա, գիտեք, դա ոչ թե որտեղ ինքը ամենախելոքն է, այլ ինքը իրապես եւ ունակ է եւ խելոք է, ասում են կարող է ինքը այդ բացասական սոցիալական սովորույթներին կարողանա վերջ տա։ Դա շատ կարևոր, եւ կանայք ասեմ, որ խոսում ենք, դա մասնակցության իմաստը, որ կանայք կարող են գալ նոր մշակույթով եւ միշտ ունենալով աչքի առաջ իրենց զավակներին, որ իրենք աշխարհ են բերել։ Կնոջ վերաբերվում է դա ավելի շատ անգամ մտովին, դրա համար որտեղ կանայք ամենա ավելի մեծ տոկոս են կազմում ազգային ժողովը պարլամենտներում, այնտեղ սոցիալական իրավունքների փաթեթը մի անգամից մեծանում է, դա հիմա պետք է հասկանաս, որ դա է իմաստը, այնպեսով մենք ունենք այդ խնդիրը, կառավարման խնդիր է, ուրիշ որևէ մի խնդիր, հիմա քաղաքական է, ինչ է, դե հասկանալ է, լիդերության խնդիր կա, քաղաքական էլիտաների խնդիր կա, բայց բոլորի մասին խոսում է, աղքատիկ կառավարում է։ Աշխարհաչափ բրենդների հետ պայմանավորվածություն ունեն, պատվեր են վերցնում, այնտեղ
որտեղ է մնում Շրիլանկայում, բայց պետք է իրացնեն հենց Շրիլանկայում, այսինքն արմանի թույլ է տալիս այդ արմանքը մեր է վերը։ Ու այդ երկար ժամանակ այնտեղ ապրած մարդն էին պատմում, թե տարիներ առաջ ինչպիսի երկիր է եղել, ու հիմա այդ պատվերների շնորհիվ մենակ Կառավարման, այո, շնորհակալություն, օրինակ, կարելի է այդպիսի օրինակներ, ի դեպ, եթե բացեք օրինակի համար ժամանակակից, ասենք թե ձևեր կամ բան, լեփլեցուն ինֆորմացիա է տալիս, եւ կրկնում եմ, սա պրպտելու, սա վերջապես հասկանալու, որ դու պատասխանատու ես քո ժողովրդի առջև։ Ինչքան կարելի է Վլադիմիր Գասպարյանին բերել ցույց տա ինքը, որ այո, եթե պետք է ջրեն, լավ են ջրում են, լավ են ջրում են, պետք է ասել տեխնիկայի, երբ որ պետք չի անել, լավ էլ չեն անում։ Վերջապես մենք հասկանանք, որ օրինակ այն ինչ որ տեղի ունենում հիմա ազատության հրապարակում, դա մեր օրենքի այդ ժողովների ազատության մասին, հավաքների ազատության մասին օրենքի 32-րդ կետի 2-րդ մասն է, որ ասում է, եթե ոչ օրինականացված կամ չհայտարարված կամ բան լինում է որևէ հավաք, ոստիկանությունը ունի մի պատասխանատվություն, այնպես անի, որ այդտեղ ամեն մեկը չգա եւ սադրանքներ չանի։ Ես օրինակ հորդորել եմ եւս մեր ոստիկանությանը, որ հանկարծ սադրիչներին չդարձնեն հերոս, որովհետեւ այդ պահերը մենք ունեցել ենք։ Հիմա շատ լավ է, որ կարողացել ենք այս անգամ ցանկացած ձևի, անգամ եթե սադրանք չէ, եթե սրտանց պես գալիս է ու մի բան բացատրի այն էլ ցույցերում, հա, դա է փաստորեն կարծես թե կանխվեց։ Շատ լավ մշակույթ էր ես մի երկու շաբաթ։ Եկեք այո, դրա վրա էլ միշտ հիշում եք, ես դուք գոնե այդ հները պետք է ուներ չենք, ես շատ երիտասարդ ու գեղեցիկ գած ինձ այդ մի ճանապարհ անցած։ Պետք է հիշեք, ես միշտ ասել եմ, ես դրականի հանդեպ շատ զգայուն եմ։ Ցանկացած ծիլ, որ դուրս իմնա։ Ես աշխատում եմ իրենց հետ շփվել այդ բանը, հասկանալի է, որ դա իմ շարժումը չի, իրապես իրենք շատ, միջին անգամ դասարներից մեկը, ինչի վրա պարուն Հայկյան ջղայացա, ասեց, ինչ մարդու իրանքն է, ինչ բան, ես ասեցի, դու գիտես, գիտեք Միշինին во дворянстве, ասում է, я, оказывается, я всю жизнь говорил прозой и не знал, ասեցի, կապ չունի, որ դու չգիտես, կան արդեն իրանքներ, ու այդ իրանքների համար ամեն մեկը պետք է պայքարի, դու պայքարում ես կյանքով, դու ես եկել այդ իմացությանը, պետք չի քեզ գրած, կոնվենցիա բան, դու եկել ես դրան, որ մարդ ես, որտեղ արժանապատվության վրա է հիմնված ցանկացած միջազգային կոնվենցիա, արժանապատվություն ունի, հիմա իմ երիտասարդը արժանապատվություն ունի։ Եվ համ պայն, որ նայում եք, չէ, ասենք Ֆրանսիայում բան, հենց միտինգ վերանում, պարտադիր մի բան հրդեհում է, չէ, ինչ հակատարում։ Այո, այո։ Բայց ինչ մշակույթ ձեզ դվեցի։ Չէ, դե ավելը շշմացրեց, ես իմ աղջիկը տարբեր բաներ ունի, Ուկրաինայից ես որ ավլում են իրենց հետերից, այլ ոչ թե ջարդում են, դրանց կոմա է հասցրել, գիտեք, բանալի չենք այդպես են, ես ինչ են անում, գիտեք 2008 թվականին ես ինձ վրա պես խիզախտություն եմ ասել, ասել եմ, դա մեր մշակույթի չի, դա մեզ ձևը չէ ջարդելու վարելու, ես ասել եմ, դա ես չգիտեմ ով ա կազմակերպել այս կողմը, այն կողմը, այս կողմը, վերևից, ներքևից, տակից, բայց ասել եմ, հա, ասել եմ, դա մեր մշակույթը չի, մերը չի դա, այս սա մերն է, այսինքն այս սադրիչ էլեմենտներից այս շարժումը կարողացել է ձեռք բալիկների ձեռքով էին ծիրանը հյուրասիրում,